Աննախագա, դուք վերջերս Նիկոլ Փաշինյանին մեղադրել եք, որ 44-օրյա պատերազմի ժամանակ մեր ունեցած զինամթերքի և անձնակազմի 50%-ն է միայն օգտագործվել։ Նա անդրադարձել է այս մեղադրանքին, նշելով, որ ոչ միայն զենքի խնդիր այդ օրերին չենք ունեցել, այլ որոշ վայ զինվորականներ միլիարդների զենքի պահեստը թողել և փախել են։ Այս առումով ինչպես կարձագանքեք Փաշինյանին։ Միանգամից արձանագրենք, որ ինքը մեղադրանքները այդպես չերկեց այդ առումով, սա միանշանակ է։ Դեք, բա ինքը ինչով է զբաղված է, այդ որ բոլորը մեղավոր են, զինվորականները մեղավոր են, չգիտեմ, հրամանատարները մեղավոր են, Հայաստանի տղամարդիկ բոլորը մեղավոր են, բոլորը մեղավոր են, բայց փեշակը ինչ էր, ինքը ինչ էր անում, հիշում եք, որ Տաուշում միջադեպ կար, և ինքը դա համարում էր հաղթական, հաղթական մարտեր, և կուրսք էր ծեցում, դոշն էր ծեցում, այսպես ասած, որ ինքը գերագույն գլխավոր հրամանատար է, ու հետո մի անգամ էլ կրկնեց, որ հանկարծ շփոթեք, չենք շփոթում, ով է գերագույն գլխավոր հրամանատարը նրա համար, որպեսի հարցազրույցն էր, դա։ Բայց այդտեղ շատ մի կարևոր բան էլ ասել, ասեց միլիարդների զենք են, չէ, զինամթերք են առնել Ադրբեջանին, բայց ո՞ւմ բերազնայեց միլիարդներին, իրանք են այդ երկու տարում այդ միլիարդների զենք զինամթերքը բերել։ Ինքը դրանով ինչ ասեց, ինք ասեց հետևյալը, որ մինչև 18 թվականը հայկական բանակը իր սպառազինությունների մի հիմնական մասը ցուցադրում էր իր քաղաքացիներին և ցույց էր տալիս, թե մենք ինչպիսի բանակ ունենք, իսկ ինքը այդ ամբողջը հանձնեց Ադրբեջանին և Ադրբեջանի ղեկավարը ցույց տվեց, թե ինչ է վերցրել իրենից, ոչ թե զինվորից, վայ հրամանատարներ, բա ուր էր նա, փոխեր էր հրամանատարներին, մինչև էդ փոխեր, ընդհակառակը գլխատել ես բանակը։